Շարունակում եմ իմ զրուցաշարը, որը շատ դժվար ընկալելի է, ես գիտեմ, քանի որ ես երբեք չեմ լսել, որ երկար զրուցաշարով մանրամասն վերլուծականի ենթարկեն այս շատ կարևոր մեր կյանքի համար, էվոլյուցիայի համար, ընտանիքների առողջության համար այս հարցը։ Բոլորը խուսափել են, կիսատ խոսել են, որպեսզի ավելորդ խնդիրներ չունենան հեռուստադիտողների հետ, քանի որ ամեն մարդ իր մակարդակով է լսում։ Եվ բնականաբար նա պահանջում է, որ միայն իր մակարդակով խոսան։ Նաև մարդը, որը սովոր է անընդհատ լուրջ խնդիրները կատակի տալով վրայից անցնել և չլուծել այդ հարցը, նրանց համար շատ տհաճ է, երբ բացասական կողմերի պատճառներն ենք վերլուծում և մեկնաբանում, որ օգնենք գոնե հաջորդ սերունդին, եթե ոչ այս սերունդին, որոնք որ արդեն կարծրացած են իրենց մտածելաձևի մեջ, իրենց կենսաձևի մեջ, ապրելաձևի մեջ, այլ գոնե հետագա եկող սերունդներին։ Չէ որ մենք անհանգստանում ենք ապագա մեր երեխաների համար, մեր թոռների համար, բայց անհանգստանալ միայն անհանգստություն չպետք է ապրենք, հուզական, զգացմունքային, այլ նաև պետք է մտածենք, ինչ անենք, որ որոշ փոփոխություններ կատարենք, ճիշտ է դանդաղ, բայց դա կատարենք։ Խանգարող իհարկե հանգամանքները ավելի շատ են, քան օգնող, այնուամենայնիվ մեկը պետք է հարվածները վերցնի իր վրա և փորձի մի փոքր լույս վառել, իհարկե հանգցնողները շատ են, ինչպես ասացի, այնուամենայնիվ պետք է անենք դա։ Եվ այսպես, երբ փոփոխման են ենթարկում որևէ սովորություն, լուրջ դժվարությունների ենք հանդիպում, բոլորի մասներով, կուզեք հոգևորը վերցրեք, մտքի, այսենք գիտելիքի, կենցաղի, ուտելու ձևի, հագնելու, փոխադարձ հարաբերությունների, ինչպես ուզում եք վերցրեք, եթե սկսվում են փոփոխությունները կապված ժամանակի հետ, տիեզերական փոփոխությունների հետ, միշտ դիմադրության են հանդիպում։ Ես իհարկե այդ դիմադրությանը նույնպես հանդիպում եմ հատուկ ենթ մարդկանց կողմից, զանգերից այդպես է երևում, բայց ինչքան էլ շատ շնորհակալություն եմ ստանում, թե զանգով, թե պատահած ժամանակ, որովհետև պետք է մեկը խոսի այս մասին, լրիվ լրել և կատակի տալ անցնել իմաստ չունի արդեն, չի բավարարում արդեն, միայն այդ պահին ծիծաղում են և անցնում առաջ, բայց խնդիրը չի լուծվում, շարունակվում է խորանալ, և ինչքան խորանում է, այնքան շատ են քմծիծաղում։ Եվ այսպես շատ դժվար է փոփոխություններ անելը, երբ մարդիկ չեն ուզում տեղից շարժվեն, հաշտվել են իրենց մթության հետ, մթության խավարի մեջ հեշտ է անել այն, ինչ որ ուզում է մարդը, ամեն մարդ ինչ որ ցանկանում է, խավարի մեջ հեշտ է կատարում։ Բայց երբ որ լույս ես վառում, ամեն մարդ տեսնում է, որ սխալ գործով է զբաղված, ահա դրա համար է, որ դժվարություններ ենք հանդիպում և խանգարող ուժերի։ Բայց ես էլ միշտ հիշում եմ այդ ժամանակ, որ ես մենակ չեմ, նաև Հիսուսը ասել է, երնեք նրանց, ովքեր իմ անունովս կհալածվեն, այսինքն ովքեր փոփոխում են կարծրացած ձևերը, ովքեր փորձում են ուրիշ տեսանկյունից նայել այդ հարցին։ Իսկ այս հարցը, որը ես սկսել եմ որպես զրուցաշար, դա ամենածանր հարցերից մեկն է, որովհետև եթե մարդը չգիտի ինչ բան է կարմա, պատճառ հետևանք, նա միշտ հարցականների առաջ է կանգնած, երբ որ չգիտի, որ իր սերմնացանն է ինքը բերքահավականում, միշտ մեղադրում է ուրիշին, որովհետև գիտելիք չունի։ Մտքերը, երբ որ մարդու փոխվում են, դա անդրադառնում է և քաղաքական կյանքի վրա, և կենցաղային խնդիրների վրա, և արվեստի, բոլոր ուրեմն բնագավառների վրա, երբ որ մարդը սկսում է բարձր մակարդակով մտածել, երբ որ մարդը սովորությունները մի փոքր փոփոխության է ենթարկում, բայց իր մտքերը մնում են նույնը, նա միևնույն է, մնում է նույն մակարդակի վրա։
Aha մտքերը ինչպես պետք է փոխենք։ Երբ որ մտքերը փոխվեցին, երկերաշտության ձևերը կփոխվեն, մակարդակը կփոխվի, ոչ թե ձևը։ Եվ այսպես անհրաժեշտ է, որ մենք փոփոխության ենթարկենք, քանի որ մեր շուրջը ամեն ինչ փոփոխվում է։ Անցյալ անգամ էլ խոսեցի, դրանից առաջ էլ ասել եմ, որ կարող եք հետևել, ուշադիր նայել։ Տիեզերական էներգիաների փոփոխություն է տեղի ունենում։ Մարդիկ ուտում են առաջվա ուտելիքը, ասենք 5 տարի առաջ, 10 տարի առաջ, եւ այլևս չեն կարողանում ուտել, չեն մարսում։ Համաճարակ է, հիվանդանում են շատակերությունից։ Շատակերությունից ավելի շատ են մարդիկ մեռել, քան սովից։ Դա ապացուցված է, փաստերեն, բժշկական։ Եվ այսպես, փորձեմ այդ մտքի սնունդի մասին օրինակ բերել, որ ավելի լավ պատկերավոր լինի ձեզ համար։ Եթե մարդը սխալ է սնվում, տարբեր ուտելիքն էլ խառը, նաև չգիտի, որ ամեն ուտելիք իր ժամը ունի, օրինակ եփված ճաշերը, բազմաթիվ անգամ ես խոսել եմ այդ մասին, սննդաբանության մասին, երբ որ ցերեկը չեն ուտում ժամը 12-ից 1-ի կողմերը, 11:30-ից մինչև 1:30-ի կողմերը, երբ որ արևը բարձր է, դժվար է մարսվում, որովհետև ասված է, չէ, solar plexus, արևային հանգույց, solnichnes plitenie, այսինքն արևը օգնում է, որ մենք մարսենք ուտելիքը։ Երեկոյան, երբ արևը մայր է մտնում, շատ դանդաղ է մարսվում եւ երբեմն նեղացման պրոցեսներ են տեղի ունենում։ Ահա պետք է իմանանք ժամանակը, որ ուտելիքը որի հետ չի կարելի խառնել։ Եվ որը պետք է քիչ ուտել, որպես դեղ պարզապես պետք է օգտագործել, ասենք սոխը, սխտորը ենթադրենք։ Կան ուտելիքներ, ուղղակի պետք է որպես դեղ օգտագործել։ Եվ եթե մարդը խառը սնվում է առանց հաշվի առնելու ժամանակը, եւ որ ուտելիքը որի հետ կարելի է ուտել, եւ որ ժամին կարելի է ուտել, ինչքան կարելի է ուտել, որ տարիքում, եւ տարվա որ եղանակին ինչ ուտելիքները պետք է հիմնականում մենք վերցնենք որպես սննդամթերք, ահա մեր ստամոքսը եւ աղիքները խախտում են իրենց աշխատանքը։ Սա որպես օրինակ ձեզ բերեցի, որ պատկերացնեք, որ մեր զգացմունքները, մեր միտքը նույնպես սնունդներ ունեն։ Երբ որ այդ սնունդները խառնում ենք, մենք նույնպես ստանում ենք խանգարում կամ մեր զգացմունքների մեջ, այսինքն մշտապես գրգռված ենք լինում, հավասարակշռված չենք լինում, կամ մեր մտքերի մեջ, որ մենք չենք կարողանում կենտրոնանալ, նորմալ մտածել, մտքեր արտահայտել, մարդկանց հետ մտքերի փոխանակություն կատարել, անմիջապես ատամները կրճտացնելով սկսում են խոսալ նրանք, ովքեր իրենց սնունդը մտավոր եւ զգայական ճիշտ չեն կազմակերպում եւ միշտ մեղադրում են դիմացի մարդուն, որովհետեւ չգիտեն դիմացի մարդը ինչ է ասում եւ ինչի համար է ասում, կամ չեն հասկանում, կամ չեն ուզում հասկանան։ Եվ այսպես, եթե խառը երաշտություններ ենք լսում, եթե խառը գույների մեջ ենք նստում, մենք անպայման անհանգստություն ենք ապրում, անպայման։ Այդ պատճառով դիզայն ասած, ձևավորումներ, դեկորատիվ արվեստ ասվածը նրա համար է, որ մարդիկ մասնագետ են եւ գիտեն ինչ գույներով ենթադրենք ներկեն, ասենք ննջասենյակը կամ խոհանոցը, կամ ճաշասենյակը, ընդունարանը, կամ գրասենյակները եւ այլն։ Ուրեմն ամեն ինչ իր նշանակությունը ունի, գույները եւ ինչ երաշտություն է լսում մարդը օրվա ընթացքում։ Եվ այսպես մեր զգացմունքները կապված են ձայնայի երաշտության հետ, ձայն եւ երաշտության հետ, համի հոտի հետ եւ գույների հետ։ Իսկ մեր միտքն էլ կապված է, թե ինչ մակարդակի ենք մենք տեղեկություններ վերցնում, որ դա դարձնենք գործնականորեն միտք։ Միտք, կատարելագործենք միտքը, գործը կատարելով, եւ միտքն էլ զարգացնի, այսինքն հնարավորություն տա մեր գիտակցությունը ընդարձակել։ Ուրեմն զգուշ ընտրենք մեր ուտելիքը։ Եթե հանկարծ կան հեռուստադիտողներ, որոնց համար դժվար ընկալելի է իմ զրույցները, անպայման խնդրում եմ,
ճիշտ ընդունեք ձեր սնունդը, փոխեք ալիքը, փոխեք մի լսեք, որովհետև շատ վատ է ձեզ համար, երբ որ լսում եք և ջղայնանում, լսում եք և չեք բավարարվում, կամ լսում եք և հարց է պետք տալ, հարց չեք տալիս, ռեպլիկա եք տալիս միայն, դա հարց չի։ Ես բնականաբար դա ջնջում եմ խաղաղությամբ անցնում առաջ, մինչև որ նյութերս ավարտեմ, որովհետև ես դեռ պատկերացրեք, որ չեմ էլ սկսել նյութերս։ Հիմնական նյութը ես շինանյութի նման հավաքում եմ, որ կառույց է սկսեմ, ուրեմն համբերատար պետք է լսեք։ Եվ այսպես երաշտությունը, մեր զրույցները, կարդալը, հոգևոր առաջնորդը, որ տալիս է սնունդը, նույնիսկ ձեր ամուսնությունն էլ ճիշտ պետք է ընտրեք, ահա այս բոլորից ելնելով, որովհետև եթե սնունդները ճիշտ ընտրենք, եթե մեր միտքը ճիշտ աշխատի, եթե մենք հասկանանք, որ ֆիզիկական վարժությունները ինչ չափի պետք է անենք, օրվա որ ժամին անպայման ներդաշնակություն կգա, մարդը կխաղաղվի, որովհետև ավելորդ էներգիա չի ծախսի, զգացմունքներով, իր մտքերով և ֆիզիկական աշխատանքով։ Ուրեմն ինչի մասին էր խոսքը, նախաբանս, նախապատրաստեցի ձեզ, որ հասկանանք, որ եթե մենք չարաշահում ենք մի որևէ սնունդ, չենք հասկանում դա մեր սնունդն է թե ոչ, մենք անպայման պետք է աններդաշնակ վիճակի մեջ լինենք, իսկ դա բերում է գրգռվածության, հիվանդության, էներգիայի ծախսերի։ Եթե դուք ուզում եք գնել սննդամթերք, դուք իհարկե չեք գնում Home Depot, դուք գնում եք մթերային խանութ։ Դե պատկերացեք, այդպես է ստացվում, եթե դուք ուզում եք ուրիշ նյութեր լսել և տեսնում եք, որ իմ ժամին ինչ-որ սխալ բան է, այսինքն եկել եք Home Depot սննդամթերք գնելու, ճիշտ տեղը գնացեք, անջատեք, որ մյուսներին չխանգարենք, որ մեր մտքով մենք էներգափոխանակություն կատարենք, օգնենք նրանց, ովքեր կարիք ունեն։ Ես ստիպված եմ սկսել այս ծանր նյութը, որովհետև քանի անգամներ տարիների ընթացքում արդեն 5 տարին համարյա պետք է լրանա, որ ես շաբաթական 1 կամ 2 անգամ եթեր եմ դուրս գալիս, դե պատկերացեք ինչքան հարցեր կուտակվեն և ինչքան մարդիկ են զանգել, որ ես գնամ փորձեմ օգնել, փորձեմ, որովհետև երբեք չեմ ասել, ինձ զանգեք, ես գամ ձեզ օգնեմ, ես պարզապես փորձել եմ խորուրդ տալ։ Բայց խնդրեմ, մի հայ աղջիկ 8-րդ դասարանի, 3 տարի առաջ է դեպքը եղել, Հայաստանից գալիս է և դասարանում իրեն լավ չեն ընդունում, սկսում են ծաղրել, լեզուն լավ չի մանալու, տարբեր թերությունների համար, աղջիկը մնում է մենակ, մենակ իր բարոյական էներգափոխանակության, մտքի, զգացմունքային, հոգևոր և այլն։ Եվ մենակ մնացած աղջիկը հեշտ է շեղում ստանում։ Մի օր էլ, երբ դասարանում դասամիջոցի նման մի բան է, որ դուրս է գալիս դասարանից, աղջիկները մտնում են պայուսակից, հանում են ապահովիչ, որ աղջիկը երևի չգիտեմ ինչ նպատակով պայուսակի մեջ է դրել, հանում են դնում սեղանի վրա և տղաներին կանչում սկսում են բոլորը ծիծաղել և ծաղրել։ Ինչ եղավ դրա արդյունքը։ Ես եթե ձեզ նկարագրեմ, երևի չեմ կարող, 1/10-րդականը, 100-րդականը հազիվ նկարագրեմ։ Աղջիկը հոգեկան խանգարման հասավ և ընկավ հոգեբուժարան։ Ծնողները զանգեցին, ասեցին, այսպես վիճակ է, ինչ կարող ենք անել։ Մնացածը արդեն չեմ պատմում, թե ինչքան ծնողները զանգել են, որ տղաս միասերական է։ Այո, իհարկե, կողքից հեշտ է թերությունները տեսնել, քննադատել, դժգոհել, բայց նրանք, ովքեր շատ խելացի են, խնդրում եմ իրենց հեռախոսի համարը ինձ թողնեն, երբ որ այդ հիվանդները կզանգեն, մենք միասին գնանք, եթե այդքան խելացի են, միասին գնանք, տեսնենք կարող ենք օգնել։ Ըստ որում զգուշացնեմ, ես դրամ չեմ վերցնում, փորձեն ինձ հետ օգնել ինձ այդ մարդասիրական, հայրենասիրական գործում։ Մյուս երեխան, տղա երեխա, աղջիկների կոշիկներն էր վերցնում գիշերը անկողնում պահում, որ բավարարվի, որ մտքով կապնևի դրանց հետ, սա էլ օնանիզմի արդյունքը, իսկ դա ինչի արդյունքներ, ես անցյալ անգամ մի քանի խոսք ասացի այդ մասին, որ
Երբ որ երեխան ջերմություն չի ստանում, ոչ դպրոցում, ոչ տանը, ամենտեղ միայն դասը սովորի, եթե չի կարողանում սովորի, դուրս է շպրտվում այդ ընտանյական ջերմության շրջանակից, դուրս է շպրտվում, իրեն մենակ է զգում, զգում է, որ ամենտեղ իրեն հալածում են, նա ինքնա բավարարման մի աղբյուր է փնտրում, չի կարողանում, կամ պետք է թմրադեղ ընդունի, կամ պետք է մի ուրիշ շեղումներ թույլ տա իրեն, կամ օնանիզմով զբաղվի, մի բանով պետք է ինքնա բավարարման հարց լուծի, կամ շատակերության դիմի, կամ հերուստալիքի առաջ անընդհատ փթի և նեխի, չի մանալով ինչ է նայում, ինչքան է նայում, և այլն։ Ինչ բան է, այս առիթով ասեմ օնանիզմի, ինչ բան է շնանալ ավետարանում, որ ասում է, մի շնանա։ Եթե մարդը իր մտքերի մեջ, եթե մարդը մտքերով կատարում է սեռական պրոցես, չհամաձայնացված, անօրինական կարգով, անշնորհ բաներ է մտածում, դա արդեն շնություն է։ Ի նկատի չունեն անպայման մարմնականը, իհարկե նայել բռնություն չի կարելի, պետք է երկկողմանի համաձայնություն և սեր լինի անպայման, որովհետև սեռական կյանքը խաղ չէ, սեռական կյանքը երեխա ունենալու համար է, Աստվածաշնչում այդպես է գրում։ Բայց մենք հասկանում ենք, որ ոչ, եթե Մարիա Մագդաղենացին ուրիշ տղամարդու հետ էր, ուրեմն նա շնացել էր։ Բայց Հիսուսը արդարացրեց այդ շնանալը։ Ինչու? Որովհետև շնությունը մտքերի մեջ ավելի սարսափելի է, քան մարմնով, որովհետև Մարիա Մագդաղենացին ասեց, ես սիրով եմ արել Տեր։ Որովհետև հարցրեց Հիսուսը, ասեց, դու սիրով ես արել, թե ցանկասիրաբար։ Ասեց, սիրելով, ուրեմն ինչու ես ասում մեղք եմ գործել, գնա, ուր են քեզ մեղադրողները, ուրեմն պետք է հասկանանք ինչն է շնանալ, օնանիզմն էլ շնանալու մի տեսակ է, երբ մենք ճիշտ չենք դաստիարակում սերունդները, ճիշտ չենք զբաղացնում, ճիշտ չենք օգտագործում նրանց էներգիան, հոգեկան էներգիան, ֆիզիկական էներգիան, մտքի էներգիան, մենք ճիշտ չենք զբաղացնում երեխաներին, ճիշտ չենք հանձնարարությունը տալի, ամեղքը մեր մեջ է, ոչ թե երեխայի, որ հիվանդ երեխային, տղա երեխային, այդ որ ասում եմ կոշիկը տարել էր, խնդրել էր բասի մեջ, տրանսպորտի մեջ, խնդրել էր ընկերուհուն, դասընկերուհու կոշիկը վերցրել էր, պատկերացնում եք ուր է հասել, և մոր տան կոշիկներն էր տանում պահում, և չէին կարողանում զսպեին այդ երեխային, հիվանդ երեխա էր ֆիզիկական թերություններով, խեղճ երեխան ոչ մի տեղ ջերմություն չէր գտնում, ամեն տեղ հալածում էին, դպրոցում հալածում էին, որովհետև ֆիզիկական թերություններ ուներ, և երբ եկավ իմ պարապմունքին, ես սկսեցի նրա հետ աշխատել, կարճ ժամանակում նա առաջ գնաց մի վարժության մեջ, որը ինքը անընդհատ փորձում էր ցույց տալ, որ ինքն էլ է մարդ, ինքն էլ ինքնասիրություն ունի, արժեքներ ունի, ինքն էլ է կարողանում մի բան անի, և այնքան էր ոգևորվել, հոգեկան էներգիան փոխվել էր, և մի անգամ հայրը, որ բողոքեց, ես զգացի, որ արդեն պայքար է գնում հոր և իր մեջ, մի անգամ ասեցի, դու կուզես, որ հայրդ մեռնի, հենց այդպես ուղիղ հարցրեցի, շփոթվեց, ոչ ասեցի, բա ինչու ես կամաց-կամաց սպանում հորդ, ինչու չես մտքեր փոխանակում հորդ հետ, ինչու ես անընդհատ հակառակ բաներ անում, երկու շաբաթ կարգի էր եկել երեխան։ Ահա հավատացեք, մենք ենք, որ սխալ ենք թույլ տալիս, ուժեր չենք ներդնում, եթե մեկն էլ անձնազոհաբար փորձում է աշխատանք տանի, անմիջապես հարվածներ է ստանում, որովհետև սովոր չեն, որովհետև չեն ուզում իրենք էլ օգնեն, ուզում են կողքից նայեն և քննադատեն, որը շատ հեշտ է, անխելք էլ լինես, կարող ես դա անել, բայց խելացին նա է, որ ասում է, ուզում ես լավ բան անես, եղբայր, բայց չի ստացվում, ես ավելի խելացի եմ, ավելի փորձառու եմ, կամ քեզ օգնեմ, համեցեք, ուր է տանում օնանիզմը, ցրվածության, գրգռվածության,
կենտրոնացումից զրկում է որևէ մի հարցում, միայն ուտելու ժամանակ է կենտրոնանում։ Եվ հետագայում սեռական թուլության եւ երեխան անավատ առողջ կլինի հետագայում իրեն եւ առանց սիրո ամուսնանալն էլ ցանկասիրաբար ամուսնանալն էլ ավելի հավանական է իրենց մոտ քան նա ով որ զսպում է իրեն եւ ոչ թե զսպում է ատամները սեղմած այլ փորձում է դասերով զբաղվել ստեղծագործական աշխատանքով զբաղվել գնում է շախմատ է զբաղվում մի որևէ սպորտի եթե սպորտի մարզիչը ոչ միայն մրցացնել է տալիս, այլ նաև դաստիարակում է։ Իր վարքով, իր զարգացած լինելով, խոսելով, հարաբերություններով, եթե։ Հիշենք կտորմը երկինքը, ապտակը։ Ինչպես փրկեց փոսի մեջ ընկած այն աղջկան, փրկեց իր սիրով, և չնայեց, թե ով պետք է ասի, կույս է, որ ամուսնացավ, թե կույս չէ, որովհետև անցյալ ժամի վերջին նախադասությունս այդ հարցն էր, որ դեպքեր գիտեմ, չեմ ուզում, իհարկե անվանական երբեք չեմ ասում, բայց չեմ ուզում հիմա նույնիսկ հիշել քանի հատ, որ հարսը, այսինքն աղջիկը, կույս չի եղել և նրան դուրս են գցել ուղակի տնից։ Սա ճիշտ է, կասեք, այսօր այդպես բաներ չի լինում, այսօր էլ է լինում, ասում եմ ձեզ, բայց մոռանում են, որ եթե իրենց աղջիկը լինի և դուրս գցեն, իրենց դուր կգա, եթե դա կարևոր է, ինչու են ամուսնացած բաժանվածների հետ ամուսնանում այդ դեպքում, ինչու են երեխաների հետ կնոջ հետ ամուսնանում, եթե կարևորը դա է, լավ կլինի հոգևոր գիտելիքը ասում է, որ մարդը պետք է մեկ կես ունենա և այդ կեսի հետ կատարելագործվի աստվածային գործերը բացահայտի, կապ հաստատի աստծու հետ, աղոթքներով և խոկման միջոցով, ամեն գործը սկսելուս էլ կապ ունենա աստծու հետ։ Այո, բայց եթե կյանքը բերել է նրան, որ խապվել է կինը, իր կամքով չի խապվել, խապվել է, ուրեմն դուրս գցենք նրան այլևս, այդպես եթե լինի, ուրեմն փողոցներում չամուսնացածները պետք է 90% կազմեն։ Կարդացեք տվյալները, կտեսնեք, որ ինչ տվյալներ կան։ Հիմա դպրոցները, որ մտնում են, ես չեմ ուզում այստեղից թվեր ասեմ, որովհետև դրանք մասնագետները կան, որ գնում են, ստուգում են, և կհամոզվեք, որ ճիշտ եմ ասում, որ կարևորը փոխադարձ սերն է, հարգանքն է, ոչ թե սա մեկ անգամ է խապվեն, այ երկու անգամ և այլն։ Ես սա քարոզ չեմ անում, որ այսպես լավ է, պետք է ճիշտ հասկանալ։ Ես ասում եմ, եթե վիճակը այդպիսին է, պետք է հաշվի առնել նրա բնավորությունը, նրա քեզ հետ համագործակցելը, նրա քեզ հետ մտքեր փոխանակելը, իրար ճիշտ էներգիա տալը, նպատակները միասնական դարձնելը, ինչպես Էքզյուպերին ասում է, սերը այն է, երբ երկուսն էլ ոչ թե իրար են նայում, որ թերությունները տեսնեն, այլ մի ուղղությամբ են նայում։ Ես էլ միշտ ավելացնում եմ, ասում եմ, այո, մի ուղղությամբ, բայց կարելի է անշնորհ բաներ անել և երկուսով մի ուղղությամբ նայել, մի նպատակի գնալ, ուրեմն երբ որ նայում են լուսավոր նպատակին, երկուսը, ոչ թե իրար են նայում, որ համեմատվեն, մրցեն կարողություններով, բարեկամներով, տեսքով և այլն, դրամով, ուրեմն ոչ թե համեմատվելը մրցելը, այլ երկուսն էլ մի ուղղությամբ պետք է նայեն, լուսավոր ուղղությամբ։ Որովհետև մենք չենք ծնվում, որ հաճույքներ ստանանք, իրարից բավարարվենք, մենք ծնվում ենք, որ կատարելագործվենք, դրանք տարբեր բաներ են։ Իսկ կատարելագործման ճանապարհները բազմաթիվ են, ամեն մարդ իր մակարդակից կարող է զարգանալ։ Պետք չի համեմատվել ուրիշի մակարդակի հետ, բայց տարբեր են, ամենքի զրոն տարբեր է։ Այսինքն, մեկի զրոն այն է, որ պետք է ազատվի ցանկասիրություններից, մյուսինը այն է, որ իր մասնագիտության մեջ խորանա,
տեղում չդոփի։ Մյուսինը այն է, որ իր հավատքը խորացնի, որ կապ հաստատի Աստծու հետ։ Մյուսինը այն է, որ կապ հաստատելուց հետո ծառայի մարդկանց։ Ահա տարբեր մակարդակներ են։ Հիմա ինչպես կարող ենք այս բոլոր մակարդակներին բերել մի գիտակցական կարողության մակարդակի։ Հնարավոր չի։ Այդ պատճառով ամենքը իր զրոյից պետք է սկսի, շարժման մեջ գտնվի առաջ, ոչ թե մնա իր սովորություններով։ Եվ այսպես միայն մարմնի հետ չէ, որ ամուսնանում ենք, պետք է այդ մասին մտածել, այլ մենք նաև պետք է իմանանք, որ դա հոգի է, այն հոգին, որ քո մեջ կա, կա նրա մեջ էլ։ Միայն մեկը մեկ անգամ է խաբվել, մեկը երեք անգամ։ Եվ այսպես պետք է հասկանանք փոխադարձ թերությունները ներել, զիջել, համատեղ լծկան եզների նման իրար հետ բոլոր խնդիրները տանել, որ նա վերցնի քո բացասական կարման, դու վերցնես նրա բացասական կարման, երկուսով միասին գնաք, ոչ թե դու նրանը տեսնես, նա էլ քոնը տեսնի։ Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, այսօր 9-րդ զրույցն է զրուցաշարի, և վերջին ժամը կլինի, որ ես հարցերի պատասխանը կտամ, նրանից հետո կսկսեմ օրենքների մասին խոսել, ամուսնական կարգի, ինչպես ընտրել ճիշտ ամուսնական կեսը, ինչպես ծանոթանալ, այսինքն ընտրությունը ճիշտ կատարել, ինչ օրենքներ են գործում, որ մենք մինչև հիմա չենք ուսումնասիրել, բայց հազարամյակներից մեզ խորքից իմաստունները փոխանցում են, հաշվի առնելով մարդու բնությունը բոլոր ժամանակների համար, բոլոր հասարակարգերում։ Իհարկե այս խառնաշփոթ ժամանակներում, երբ որ ահավոր վազք է նյութապաշտական և մոլեգառություն թե կրոնի մեջ, թե քաղաքականության մեջ, թե կենցաղային կյանքի մեջ, շատ դժվար որևէ մեկի կողմից անլուծելի, բայց մեզ օրենքները տալիս են ավելի բարձրագույն ուժերը, ավելի պատրաստված հոգով, գիտելիքով անձերը, որ գալիս են մարմնավորվում, մեզ օգնում և նորից գնում, մեր կողմից քննադատվելով, հալածվելով, երբեմն էլ խաչվելով, սպանվելով, և այսպես զոհաբերություն է պետք, որ էվոլյուցիան առաջ գնա։ Այսօր ուրեմն մի քանի հարցեր կան, ես դրանք էլ կավարտեմ ու նորից եմ հիշեցնում, մի հաջորդ ժամից ես կսկսեմ այդ օրենքների մասին խոսել։ Այսպիսի հարց եղավ. Ինչու եք ասում, կարելի է, որ տղամարդը 10 տարուց ավելի մեծ լինի։ Ես իհարկե դա չասացի որպես օրենք, որ պետք է և կարելի է, ես ասեցի առանձին դեպքում, երբ որ սեր կա, ոչ թե պայմանավորվածություն, նյութապաշտական կամ կյանքի դժվարություններից վախենալով իրար հետ միանալ, միանան և ամուսնությունը դարձնեն ժամանակավոր զբաղմունք, ես այդ մասին չէի ասում, ես ասում էի միայն երբ որ սերը կա, փոխադարձ, ոչ թե սիրահարվածություն կամ կապնվածություն կամ ժամանակավոր հաճելի զբաղմունքներ, մարմնական իհարկե, դա արդարացնելի չի, ոչ էլ ցանկալի է։ 7 տարին մեկ մարդու կառուցվածքը փոխվում է, բոլորս գիտենք դա։ Դա նշանակում է 7 տարին հետո մտածելակերպը, 7 տարի հետո մտածելակերպը, կարծիքը, գիտելիքը, սովորությունները, մարդու շարժ ու ձևը, մակարդակը ընդհանուր փոփոխության է ենթարկվում, կապված ֆիզիոբիոլոգիական փոփոխությունների հետ։ Օրինակ, գեղձ կա, որ 33 տարեկանից հետո է, որ ակտիվանում է, որ կապ է ստեղծվում հոգևոր աշխարհի հետ։ Դրա համար էլ ասված է, որ 30-ից կամ 33-ից հետո է, որ մարդը կարողանում է իմաստավորել իր կյանքը։
Բայց տվյալ դեպքում չհեռանամ հարցից, ուրեմն նորից եմ հիշեցնում, որ ես չեմ ասել, թե արդարացնելի է այս փաստը, քանի որ նույնիսկ նշեցի, որ եթե շատ խիստ է տարբերությունը եւ մտադիր են ընտանիք կազմելու երեխա ունենալու, կստացվի այնպես, որ ծնողը կլինի ենթադրենք 70-75 տարեկան, իսկ երեխան կլինի 20 տարեկան, ինչքան վատ է իհարկե, էներգա փոխանակություն չկա, ճիշտ դաստիարակությունը չկա, առույգությունը չկա եւ այլն, որովհետեւ երեխան կարիք ունի ջերմության, իսկ եթե մարդը արդեն մաշվել է, ինքը իրեն չի կարողանում ջերմություն տա, ինչպես կարող է երեխային ջերմություն տա, ջերմություն ակտիվացնելու միտքը, մարմինը, զգացմունքները, այսինքն հետը երեխա լինելու երբեմն, եւ այսպես չեմ արդարացնում դա, բայց ասում եմ առանձին դեպքերում ուրեմն արդարացվելի է, եթե սերն է կապում, որովհետեւ վերջին հաշվով բոլոր սիրողները, իսկական սիրողները, ոչ թե սիրահարվածները, ասում են ավելի լավ է իմ սիրած կեսի հետ ապրեմ 6-7 տարի, քան թե առանց սիրո ապրեմ 50-60 տարի մեկի հետ։ Հասա այդ պատասխանն է, որ նաև հիշեցնեմ, որ Մուհամեդը 15 տարով մեծ էր իր առաջին կնոջից, Մուհամեդը 2 կին է ունենում, առաջինի մոտ աշխատում է գրասենյակում, որից հետո շատ իրար հավանում են, ամուսնանում է, եւ 15 տարով ինքը մեծ էր, բայց երբեք միասին ապրելու ժամանակ, որտեղ մահանում է առաջին կինը, հետո է ամուսնանում երկրորդի հետ, երբեք որևէ մեկը չի զգացել այդ տարբերությունը, քանի որ նպատակներով մի ուղղությամբ էին նայում, աշխատանքով եւ իրար փոխադարձ հասկացողության հիմք կար իրենց հարաբերությունների մեջ, եւ ոչ մի լարվածություն չկար, որևէ մեկը չէր հիշում այդ մասին, որ 15 տարով մեծ է, կամ Ռամակրիշնան ամուսնացավ 12 տարով ավելի փոքր աղջկա հետ, եւ նա շատ երիտասարդ էր այդ աղջիկը, ընդամենը 16 տարեկան, բայց երբեք չմոտեցավ այդ աղջկան, ուրեմն այստեղ նաեւ նշանակություն ունի, թե ինչն է նպատակը ամուսնության, նպատակը, որ միասին հոգևոր աշխարհում, հոգևոր ճանապարհի մեջ իրար հետ համագործակցեն, իրար լրացնեն, թե երեխաներ ունենան, ընտանիք պահեն, ուրեմն շատ կարևոր է նպատակը այս հարցի պատասխանը տալու համար, տարիքային տարբերության համար, որովհետև տարբեր տարիքում մարդիկ տարբեր նպատակներ ունեն, եթե մեծ հասակում ամուսնանում են, արդեն երեխա ունենալու կարիք չունի, կարիք ունի ջերմության, միասին մտածելու, միասին դուրս գալու, քայլելու, միասին հաճախելու եկեղեցի կամ որևէ մի պաշտամունքի տեղ, այսինքն այդ կարճ կյանքը, որ մնացել է, իրար օգնելով, իրար ջերմություն տալով ապրելու, ընդամենը, չի կարելի ամեն հարց շատ ֆանատիկ ձևով, շատ ուղիղ ձևով լուծել, որովհետև հարցերին պետք է մոտենալ ճկուն ձևով, հաշվի առնելով տարիքը, տեղը, նրանց մակարդակը, ամեն ինչը պետք է հաշվի առնվի, հետո նոր այդ հարցին պատասխան տրվի, օրինակ 60-ից 65 տարեկանում ամուսնանում են, ինչու համար են ամուսնանում, հաճելի է իրար հետ զրուցել, նրանք խո երեխա ունենալու համար չեն ամուսնանում, հաճելի է իրար հետ կիսվել բոլոր հարցերում, բարեկամները փոխադարձ հարգանքի մեջ են, ոչ մի նշանակություն չեն տալիս, երբ ամուսնացան, ինչպես, կարևորը մարդու հետ ճիշտ հաղորդակցվելն է, ճիշտ մտածելը, ճիշտ հարաբերվելը, ճիշտ համագործակից լինելը բոլոր հարցերում, թե կենցաղային, թե հոգևոր, թե քաղաքական, նույնիսկ, այո, թե քաղաքական, եւ նույնիսկ ասենք հարաբերություններ հարևանների հետ, որ խաղաղության մեջ լինեն, ոչ թե մրցման եւ համեմատության մեջ, եւ այսպես աստվածային օրենքները հաստատելու համար այս տարիքային խնդիրը, թե երբ ամուսնացան, ով երեխա ուներ մինչեւ ամուսնությունը, ով չուներ, այս խնդիրը դառնում է երկրորդական, եթե նրանք իրոք սիրո մեջ են։ Ամերիկյան մի ֆիլմ կար, աղջիկը 22 տարեկան էր եւ իր ընկերը գնում է համալսարան սովորելու ուրիշ քաղաք, եւ ինքը սպասում է, 2 տարի սպասում է, բայց տղան այնտեղ ուրիշի հետ է կապում,
Շրջ կենտրոն էր այդ տեղը եւ մարդիկ իրար ճանաչում էին։ Աղջիկը այնքան է հուսահատվում ու զայրանում, որ ամուսնանում է մի բարի մարդու հետ, որը պատկերացրեք ինքը ասենք 24 տարեկան եւ նա էլ 60 տարեկան։ Ինչքան մեծ է տարբերությունը։ Սկզբից մարդիկ տարօրինակ էին նայում, բայց աղջիկը այնքան իրան ազատ էր պահում, որ ես լավ եմ արել եւ ճիշտ եմ արել։ Անկախ նրանից մարդիկ, հասարակությունը, համայնքը ինչ կարծիքի է, քանի որ ես սիրում եմ այս մարդու բարությունը, ազնվությունը, ոչ թե նրա երիտասարդ կորովը, նրա կարողությունները սեռական։ Ես այս մարդուն այդպես եմ սիրում։ Եվ ցույց տվեց, որ գեղեցիկ ընտանիք եղավ, փոքր երեխան, անպայման այդ մարդը, որը սիրով էր լցված այդ աղջկա նկատմամբ, այդ երեխային կարող էր երկար ժամանակ դաստիարակել դեր։ Նայած, ուրեմն շատ դժվար է կոնկրետ կարծիք կազմել, ամեն մարդ իր մակարդակով պետք է այս քայլին մոտենա։ Վերջապես ամեն զույգի խնդիրը սերը պահպանելն է, ոչ թե ինչ-որ պայմանական օրենքներին համաձայն ամուսնանալը կամ ապրելը, որովհետև մենք ազատություն չունենք իրար կարծիքներից։ Մշտապես կախված ենք, ամեն քայլը անելուս ասում ենք, բա ինչ կասի այսինչ մարդը, ինչ կասեն հասարակությունը, ինչ կարծիքի կլինի, ինչպես կընդունեն, եւ այսպես մենք իրար գերության մեջ ենք պահում, բոլորիս դարձնում ենք իրար նման։ Բայց թողնենք ազատ մարդուն, ինչպես ցանկանում է իր կյանքը ապրի, միայն վատ բան չանի ուրիշներին, վատություն չանի, չդատի, չմեղադրի, չբամբասի, չար վատ ձևով չհարաբերվի մարդկանց հետ։ Չէ որ երբ որ բարի մարդ ենք հանդիպում, մենք չենք գնում հարցնում, դու ռուս ես, հայ ես, ամերիկացի ես, ով ես, կամ բարի մարդ ենք հանդիպում, ուրախանում ենք։ Իհարկե նեղ ազգայնամոլները միշտ ուզում են, որ եթե լավ բան են անում, իմանանք, որ հայ է անպայման, ուրիշները իրավունք չունեն լավ բան անեն։ Եթե վատ բան է անում, արդեն նորից մենք վնասում ենք, սկսում ենք բամբասել, այնքան, որ լավ բանը չի երևում։ Եվ այսպես մենք մեր կարծիքով հասարակության մեջ իրար փաստորեն գերի ենք պահում։ Չենք թույլ տալիս, որ ազատ կամքը գործի յուրաքանչյուրի։ Շատ իրարից կախված ենք, կապնված ենք։ Մյուս հարցը, տղամարդն է ընտանիքի գլուխը, թե կինը ըստ ձեզ, քանի որ հիմա երևում է, որ հատկապես Ամերիկայում կանայք են իշխանությունը վերցրել իրենց ձեռքը։ Սա ինչ հարց է, նախ իշխանության խնդիր չկա, ընդհանրապես սխալ է, որ մեկը պետք է իշխանություն վերցնի իր ձեռքը, ես գտնում եմ, որ պետք է մշտապես համագործակցություն լինի, թե մտքի պլանում, թե զգացմունքային, թե նյութական հարցերում, թե կենցաղային հարցերում, թե սնունդի նույնիսկ հարցերում, պետք է համագործակցություն լինի։ Հարաբերությունները փոխադարձ երեխաների ներկայությամբ, բարեկամների, ծնողների ներկայությամբ, պետք է միշտ համագործակցություն լինի։ Անթույլատրելի է, որ մեկը մրցի, իբրև թե ինքն է կառավարողը, ինքն է իշխողը, ինքն է որ պահում է ընտանիքը ամեն իմաստով, բայց պետք է երեխաները տեսնեն, որ ծնողները այնքան լավ են համագործակցում, որ կինը թույլ է տալիս, որ տղամարդը դրսի հարաբերությունների մեջ առաջատար լինի։ Տղամարդը թույլ է տալիս, որ կինը ընտանիքի հարցերում ջերմություն ստեղծելու, պահպանելու, մաքրություն, եփելը, հավաքելը եւ այլն, հյուր ընդունելը, որ այնինչ որ տան ներսն է վերաբերվում, դա էլ կառավարի կինը։ Այստեղ համագործակցություն է պետք, իրավունք չունեն մրցեն։ Ինչ տեսակ իրար կես են, ինչպես են իրար սիրում, եթե մրցման են դուրս գալիս, ով է ավելի հեղանակավոր եւ ում խոսքն է անցնում, մանավանդ հյուրերի մոտ կամ երրորդ անձի մոտ նշանակություն չունի, էլ չեմ ասում ավելի վտանգավոր է երեխաների մոտ, որովհետև եթե երեխաները զգացին, որ տարբերություն կա հոր եւ մոր մեջ,
այդ տարեբերության արանքում նրանք շատ խաղեր են խաղում, ցանկասիրական, լացով իրենց ուզածը միշտ առաջ են տանում։ Այսինքն, եթե պաշտպանողը մայրն է, ուրեմն հորը չեն ենթարկվում, միշտ մոր միջոցով իրենց հարցերը լուծում են։ Եթե պաշտպանողը հայրն է, ուրեմն միշտ հոր կողմն են անցնում և իրենց ուզածը կատարում հոր միջոցով։ Եվ այսպես երեխաները շատ զգայուն են, իրավունք չունենք նույնիսկ այսպիսի հարց տալու։ Եթե Ամերիկայում կանայք ավելի հեշտ են աշխատանք գտնում, դա չի նշանակում, որ նրանք պետք է իշխեն, ինչպես որ հարցը եղել է, կամ կառավարեն։ Միևնույն է, ամեն պայմանում համագործակցություն է պետք, խորհրդակցել է պետք, ամեն պայմանում, ոչ թե մեկը իր խոսքը ասի, հետո երկրորդը ավելի ճիշտը ասի, և առաջինը, ով որ ասել է, որպեսզի ինքնասիրությունը չվիրավորվի, շարունակի իր սխալը ուղղակի հաստատել և վեջ առաջացնի երեխաների մոտ։ Սա շատ ցածր մակարդակի վերլուծական է, որ ամոթ է, որ մենք այսօր այդ մասին խոսենք։ Պարզապես հարցը եղել է, ես փորձում եմ մի քիչ փաղաղձերը բացել, որ դուք էլ ինձ հետ ձեր մտքերով օգնեք, որ կամ համաձայնվեք, կամ չհամաձայնվեք, ձեր տներում նստած, համենայն դեպս այս հարցի մասին մի քիչ մտածենք, որովհետև բոլորովին չմտածել այս հարցերի մասին ավելի սխալ է, քան եթե մի սխալ կարծիք ասվի, հետո դա ճշտվի։ Ուրեմն համագործակցության խիստ անհրաժեշտություն կա ամեն տեղ։ Ուշադիր նայեք, տիեզերքը համաչափ համագործակցությամբ է, որ պահպանվում է։ Ոչ մի մոլորակ չի մրցում մյուս մոլորակի հետ։ Յուրաքանչյուրը իր մագնետիկ ուժով իր պտույտն է կատարում եր իր էվոլյուցիան անցնում հազարամյակների մեջով։ Նույնն էլ ընտանիքում պետք է համագործակցություն լինի։ Չէ որ բազմաթիվ անգամ և ես եմ ասել, և ինձնից առաջ շատերն են ասել, շատ շատերը, որ ընտանիքը ազգի բջիջն է, պետության բջիջն է։ Ուրեմն ընտանիքը կարգի բերելով, ներդաշնակություն պահելով, ոչ թե մրցելով, իրար նսեմացնելով ու բարձրանալով, որ տես ես տղամարդ էի, այլ համագործակցելով։ Որ մի կնոջ պատիվը կբարձրանա, եթե երրորդ անձի մոտ հանկարծ իր ամուսնուն մերժի, ինչ-որ կամ հակառակ կարծիք հայտնի ուրիշի ներկայությամբ, ոչ մեկինը, բայց մենք հանդիպում ենք, որ այդպես կա։ Դա նշանակում է, այդ մակարդակի են, ինչ-որ վերլուծեցի։ Նշանակում է, դեռ չեն հասունացել, չեն հասկանում, որ պետք է երեխա դաստիարակեն իրենց վարք ու վարվելաձևով, իրենց հարաբերություններով, ոչ թե շատ խոսելով, կամ խաղալիքներ առնելով, կամ քաղաքից դուրս տանելով, ձուկ բռնելով, որ երեխան իր ժամանցը ոչ թե իր դասերի մեջ, ինքնակատարելագործման մեջ տեսնի, այլ կյանքը զբաղմունքներով լցնելու մեջ տեսնի, զբաղվելու։ Եթե չկարողանա գնա ձուկ բռնելու, ուրեմն պետք է ուրիշ բանով զբաղվի, ինչով պետք է զբաղվի, թղթախաղով, նարդի, դոմինո, Nintendo, չես իմանում ուրիշ խաղեր։ Այսինքն, կյանքը պետք է պատկերացնի զբաղվելու մեջ, ոչ թե կատարելագործվելու։ Դա ինչից է, որովհետև ամուսինները ճիշտ չեն համագործակցում, մրցում են, համեմատվում են, հեղինակության մրցում են սարքում։ Եվ այսպես այդ հարցն էլ համարում եմ ավարտած, որովհետև իմաստ չունի մրցել և համեմատել։ Շատ կարևոր է, որ հիմա համագործակցություն լինի, որ երեխաներն էլ ընդօրինակեն այդ համագործակցության գաղափարը և փորձեն համագործակցել առանց մրցելու, թե դասարանում, սովորելու հարցում, սպորտի հարցում և այլն։ Որովհետև կարելի է սպորտը դարձնել առողջության ճանապարհ, և կարելի է միայն մրցման ճանապարհ դարձնել, որտեղ դրան պետք է շահեն, և պետք է մեկի իգոն այնքան մեծանա, որ ինքը ախոյան է դարձել, մյուսներից բոլորից ուժեղ է։ Ինքը իրավունք ունի ինքնասիրություն ունենա, իրավունք ունի բարձր պահի իրեն, իսկ մյուսները ոչնչություն են։ Ահա այսպես է ստացվում մրցումից հետո։ Մինչդեռ ներդաշնակ խաղաղ համագործակցություն է պետք բոլոր հարցերում։ Ամեն մի խաղաղ գոյատևման
ներդաշնակությունը պահելու մտնոլորտի մեջ կարելի է առողջ երեխա պահպանել եւ դաստիարակել։ Եվ ամեն աղամուկի մեջ, վեճի մեջ կարելի է ցանկացած հիվանդություն ձեռք բերել, ցանկացած։ Եվ մենք տեսնում ենք, որ այսօր այս աղամուկի մեջ մեր շուրջը անընդհատ աղամուկ է եւ սխալ համագործակցության մեջ բոլոր հարցերում մենք միայն մրցում ենք տեսնում եւ հոգնում ենք, որտեւ ոչ մի մրցումից մարդը չի հանգստանում, բայց ներդաշնակ համագործակցությունից բոլորն են հանգստանում, եւ դիտողները եւ իրենք մասնակցողները։ Մյուս հարցը Աստվածաշունչը թույլ չի տալիս, որ առանց ամուսնանալու իրար հետ ապրեն։ Ինչու եք դուք ասում, որ կարելի է։ Ես չեմ ասել կարելի է, հարգելի հեռուստադիտողներ, ովքեր լսել են բոլոր հաղորդումները, ես բացատրել եմ տարբերակը, որ եթե ժամանակները, պայմանները այնպիսին են, որ մարդիկ չեն կարողանում ամուսնանալ, ժամանակ չունեն երեխա դաստիարակելու եւ այլն, ես ոչ թե հավանություն եմ տվել, այլ ասել եմ, այս տարբերակի մեջ ավելի վատ է մարդկանց դատելը, մեղադրելը, եւ եթե նրանք իրար հետ լավ են զգում եւ վատ գործերով չեն զբաղվում, այսինքն որն է վատ գործը, երբ իրենց երջանկությունը ստեղծում են ուրիշին դժբախտության հաշվին, դա մի օրինակն է, եւ այդպես հազար ու մի տարբեր երևույթների մեջ, այլ հակառակ մարդկանց հետ ճիշտ են վարվում, հարգանքով են վարվում, ոչ մեկի մեջ լարվածություն չեն առաջացնում, փառք են տալու Աստծու տվածը, շնորհակալ են ամեն օրվա համար, շնորհակալ են ինչ որ ունեն, չեն բողոքում, չեն դատում, չեն մեղադրում, չեն թշնամանում, ամենավատ բանը չեն բամբասում մարդու հետևից։ Ես այդպես եմ ասել, որ այդ դեպքերում, երբ որ սիրում են իրար եւ ի վիճակի չեն ամուսնանալու, կարող են լինել, բայց չեմ ասել, չեմ գովերքել, թե այդպես կարելի է։ Աստվածաշունչը շատ բան թույլ չի տալիս, թույլ չի տալի դատել, մեղադրել, պատերազմներ անել, բայց նայեք մեր շուրջը ինչ է։ Ուրեմն հարաբերական կարգով պետք է նայենք բոլոր հարցերին, նույնիսկ հավատացյալները, որ իրենց համարում են հավատացյալներ, օրինակ մեկը զանգեց, ես ասեցի մեքենա եմ վարում, այդ հարցով մի զանգեք, ինձ ասում է դուք սխալ եք ասում ավետարանում, այդպիսի բան չկա, լավ ասում եմ, բայց ես հայտարարում եմ, որ ամեն կիրակի առավոտյան 7:30-ից 9-ից հետո ես սկսում եմ մարդկանց հետ խոսել, մինչև այդ պարապմունքն է, հետո սկսում եմ խոսել, հարցերին պատասխանել, դա անվճար է, համեցեք, ովքեր հարցեր ունեն։ Երեք անգամ ասեցի մեքենա եմ վարում, վերջում զայրացավ, ասում է, հիմա եթե չես ուզում խոսես, որ գամ ենդեղ կխոսես, խնդրեմ, հավատացյալ կին էր, ասում է, ավետարանը Աստվածաշունչը իմ ձեռքում է, ես այդ տողերը, որ դուք ասում եք, ես չգտա։ Դե չգտաք, ուրեմն տողերի մեջ պետք է նայեք, պարզ գրված է, որ տարերը մեռած են, ասում է, ես եմ կյանքը, եկեք իմ հետևից։ Իսկ իրա հետևից գնացող տարերը անգիր չեն անում, այլ փորձում են կյանքի մեջ օգտագործեն այն, ինչ որ գրված է և տողերի արանքում, և տողերի վրա։ Բոլորիդ խաղաղություն եմ ցանկանում, մինչև մյուս շաբաթ օր կտեսնվենք, խաղաղություն ձեզ։